Թուրքիայի և Ռուսաստանի արտաքին գործերի նախարարներ Մևլութ Չավուշօղլուն և Սերգեյ Լավրովը բանակցություններ են վարել Կատարի մայրաքաղաք Դոհայում։ Կողմերը քննարկել են երկկողմ հարաբերությունները, իրավիճակը Լեռնային Ղարաբաղում, Լիբիայում և Սիրիայում։ Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը անդրադարձել է Թուրքիայի Մերսին գավառում Ակկույու ատոմակայանի երրորդ ռեակտորի շինարարության մեկնարկին։ Նա ընդգծել է, որ նախագծի իրականացումը օգուտ կբերի երկու երկրներին։ Կողմերը քննարկել են նաև զբոսաշրջության ոլորտում համագործակցությունը։ Չավուշօղլուն հայտարարել է, որ Անկարան նպատակադրված է զբոսաշրջության ոլորտում հասնել նախահամավարակային ցուցանիշներին։